Բարև ձեզ, սա Կիբերչատի ոդքասթն է եւ այսօր խոսելու ենք երեխաների առցանց տվյալների պաշտպանության մարտահրավերների մասին։ Ինչու ենք հենց մենք խոսում այս թեմայից, որտեղ Կիբերչատը այնպիսի հարթակ է, որը միտված է երեխաներին առցանց վտանգներից պաշտպանելուն եւ աջակցելուն, իսկ համացանցային վտանգները սովորաբար ուղեկցվում են համացանցում մարդու մասին տեղեկության, այսինքն անձնական տվյալների պաշտպանության հետ կատարվող ոչ իրավաչափ, երբեմն շատ վատ գործողություններով։ Վիկտորիա հետ երևի սկսենք քննարկել սկզբի համար են, թե ինչպիսի վարքագիծ են դրսևորում երեխաները հատկապես համացանցում, սոցիալական ցանցերում եւ ինչպիսի թվային կերպար են, այսպես ասած, ձևավորում իրենք համացանցում։ Նախ թույլ տվեք ասեմ, որ իհարկե համացանցը մերօրյա իրականությունն է եւ երեխաները համացանցից օգտվելով բազմաթիվ հնարավորություններ են ստանում, բայց նաեւ բախվում են որոշակի ռիսկերի հետ։ Եվ այդ ռիսկերը ոչ բոլոր դեպքերում կարող են գնահատել ճիշտ իրենց տարիքին եւ հասունությանը համապատասխան եւ դրանից ելնելով այդ գնահատականը իհարկե տարբերվում է։ Մեր հետազոտությունները ցույց են տվել եւ մանավանդ որոշ տվյալներ կբերեմ վերջին հետազոտությունից, վերջ տալ վնասին, որ երեխաները հիմնականում դեռահասների մասին է խոսքը իհարկե լինում են սոցիալական հարթակներում, ինչպես նաեւ բավականին լայնորեն օգտագործում են առցանց խաղերը, այդ թվում հաղորդակցվում են այդ առցանց խաղերի մեջ, չաթերի մեջ, եւ երեխաները ոչ բոլոր դեպքում են ցուցաբերում զգուշավոր վարքագիծ, շատ հաճախ իրենց իսկական անուններով են լինում այդ հարթակներում, բայց ունենք որոշակի տվյալներ, մի փոքր անհանգստացնող տվյալներ, որոնք վկայում են այն մասին, որ Հայաստանում 12-ից 17 տարեկան երեխաները իրենց 5%-ը, ինչը մոտավորապես 1 տարվա ընթացքում 9000 երեխայի մասին ենք մենք խոսում, ենթարկվում է առցանց սեռական բռնության որևէ դրսևորման։ Դա կարող է լինել գրումինգ, դա կարող է լինել շանտաժ, եւ հիմնականում այդ բռնության հնարավորությունը ստեղծվում է նկարներ փոխանակելու եւ հետո այդ նկարների կապակցությամբ եւ երեխաների անձնական տվյալները ունենալով արդեն երեխաներին բավականին ծանր վիճակի մեջ դնելու ձևով։ 71% այս բոլոր խախտումների երեխաների նկատմամբ կատարվում է հենց սոցիալական հարթակներում, Instagram-ում, Snapchat-ում, ավելի քիչ TikTok-ում եւ Telegram-ում, եւ հիմնական մասը 50%-ից ավելին իրենց ծանոթ մարդկանց կողմից է տեղի ունենում, իրենց ծանոթ չափահաս մարդկանց կողմից։ Եվ այստեղ մեր առաջին առասպելն է կոտրվում, որ համացանցում բոլոր վտանգները գալիս են անծանոթներից։ Դա այդպես չէ եւ իրականում երեխաներին ծանոթ մարդիկ, ծանոթ լինելով նաեւ երեխաների ինքնությանը, իմանալով երեխաների անձնական տվյալները օգտագործում են դրանք երեխաների նկատմամբ ոտնձգելու համար։ 71-ը բավական մեծ տոկոս է, բայց մնացած մասը երևի այլ տիպի հարթակներ են, ներառել են խաղերը, չէ՞, որոնց մասին նշեցիք։ Անշուշտ, եւ ես առայժմ միայն թվեր բերեցի առցանց սեռական բռնության հետ կապված, բայց մենք շատ ավելի մեծ թվերի մասին ենք խոսում, երբ խոսում ենք կիբերբուլինգի մասին, դեպքերը բազմաթիվ են, երբ խոսում ենք անձնական տվյալների հետ կապված տարբեր խարդախությունների ռիսկերի մասին, այս բոլոր խախտումները եւս երեխաների նկատմամբ կատարվում են, որովհետեւ ինչպես արդեն ասացի, երեխաները ոչ բոլոր դեպքերում կարող են գնահատել այդ ռիսկերը։ Նույնիսկ մենք մեծահասակներս ոչ բոլոր դեպքերում ենք գնահատում այդ ռիսկերը, իսկ երեխաները մի փոքր ավելի ինքնավստահ են։ Այս դեպքում երևի պետք է նաև հաշվի առնել, որ սենց թե նենց արդեն ունենալու ենք համացանցային վարքագիծ, ինչպես մենք ենք, պես էլ բոլոր երեխաները, ովքեր արդեն ծնված են կամ ծնվելու են հետո, ու դա դառնալու է մեր կյանքի անբաժանելի մասը։ Այս կոնտեքստում ես մի երկու միտք ունեմ կրթության վերաբերյալ երեխաների, ոնց որ առաջին հայացքից նաև հայաստանյան իրականություն է, որ տվյալների պաշտպանության հմտություններ շատերը չունեն մեծահասակները նույնպես, չկա այդ մշակույթը, որտեղ տվյալների պաշտպանությունը Հայաստանում մեծ հաշվով նորություն է, այս տերմինը հայկական իրավական դաշտ մտել է 2015 թվականից, երբ սահմանադրության մեջ ամրագրվեց այդ իրավունքը։ Ու ակնհայտորեն ստացվում է այնպես, որ օբյեկտիվորեն մարդիկ շատ քիչ գիտեն տվյալների պաշտպանության ինչ-որ հմտությունների մասին, գիտելիքների մասին, ու երբ ասում եմ կրթություն, նկատի չունեմ միայն ակադեմիականը, համեմատություն կա լավ, որպես հմտություն, որ անկախ նրանից մարդը վարորդ է թե չէ, անգամ երեխաները միևնույն է ունեն որոշակի հմտություն ճանապարհային երթևեկության։ Տվյալների պաշտպանությունն էլ նույնպես պետք է, բայց դրանք չկան,
սովորաբար հենց ընտանիքներում նաև երեխաների հետ միշտ չի որ խոսում են թե ինչպես է պետք ճիշտ լավ բառ կա նավարկել համացանցում այնպես որ հնարավորինս նվազեցնեն ռիսկերը այս կոնտեքստում երևի առաջարկեմ համել այս հմտությունների հետ կապված մի քիչ պատմեք այն ռիսկերը թե այն մարդիկ ովքեր չունեն այդ հմտությունը ինչ ռիսկերի կարող են բախվել իրականում լիովին համաձայն եմ ձեզ հետ որ իրազեկվածությունը կրթությունը շատ կարևոր է եւ ով է երեխային սովորեցնում փողոց անցնել դա հիմնականում ծնողներն են եթե ծնողները իրենք չգիտեն ինչպես երեխային սովորացնել անվտանգ վարքագիծ համացանցում երբեմն իրենք չեն ցուցաբերում անվտանգ վարքագիծ համացանցում որովհետեւ այնպես է ստացվել որ մեր սերունդը, ծնողների սերունդը շատ ավելի քիչ առնչություն է ունեցել եւ շատ ավելի ուշ են մեր կյանք մտել տեխնոլոգիաները եւ երեխաները այս առումով առաջին հայացքից շատ ավելի առաջադեմ են, որովհետեւ ինտուիտիվ մակարդակով կարողանում են տիրապետել տեխնոլոգիաներին, բայց երեխան երեխա է մնում եւ այդ ինտուիտիվ մակարդակը նաեւ ծնում է երեխաների մոտ մեծ վստահություն, որ իրենց կարող են հանգիստ պաշտպանել համացանցում, մինչդեռ թվային հետք կոչվածը շատ հետաքրքիր երևույթ է, որովհետեւ առաջին հայացքից լիովին անմեղ տեղեկատվությունը, անունը կամ միգուցե անգամ կեղծ անունը, իրական լուսանկարը, մի քանի իրական լուսանկարներ, երբեմն իսկական անուն ազգանունը, երբեմն բնակության վայրը կամ դպրոցը, որտեղ երեխան սովորում է, երեխան նշում է սոցիալական հարթակներում։ Նույնիսկ եթե չի նշում, շատ հաճախ երեխան նշում է, թե որտեղ է եղել, որ վայրում, որտեղ է գնացել, ում հետ է գնացել, չեքին է լինում տարբեր վայրերում։ Շատ հաճախ երեխային նշում են կամ այսպես ասած թեգ են անում իր ընկերները կամ այն անձիկ, որոնց հետ ինքը եղել է։ Երեխան երբեմն կիսվում է իր հույզերով, իր մտորումներով սոցիալական ցանցերում, երբեմն դա անում է նաև նկարների միջոցով, եւ առանձին վերցրած այս տեղեկատվությունը զգայուն չէ, խնդրահարույց չէ, ինչպես այն, ինչի մասին մի քիչ ավելի վաղ խոսեցի, Բայց եթե մենք ի նկատի ունենանք, որ այս ամբողջ տեղեկատվությունը միասին դառնում է բավականին լուրջ փաթեթ դոսիե երեխայի վերաբերյալ եւ հեշտացնում է երեխայի նկատմամբ ոտնձգությունները, որովհետեւ շատ ավելի հեշտ է մի կողմից երեխային շանտաժի ենթարկել, սպառնալ, մյուս կողմից երեխայի վստահությունը չարաշահել, երբ ես շատ բան գիտեմ երեխայի հետաքրքրությունների, իր համար կարևոր անձանց, իր միջավայրի, իր առօրյա զբաղմունքների վերաբերյալ։ Եվ այստեղ է նաև ռիսկը, որովհետև երբ չափազանց շատ է այդ ինֆորմացիան, մանավանդ այսօրվա պայմաններում, երբ արհեստական բանականությունը միլիվայրկյանների ընթացքում կարող է վերլուծել ամենատարբեր սոցիալական հարթակներից երեխայի վերաբերյալ եղած տեղեկատվությունը, ես ուղղակի ուզում եմ պատմել մի այսպիսի դրվագ, մի հոլովակ կար, բավական հաջող հոլովակ էր, որտեղ որ երեխային անծանոթ մարդիկ նստեցնում են սեղանի մոտ եւ ասում են՝ «Պարել շատ ես սիրում, պարի ես գնում, գիտենք, որ մայրիկիդ վիրահատել են, գիտենք, որ ձեր դասարանի ենթադրենք Պետրոսին այնքան էլ չես հավանում եւ երեխան ապշում է եւ ասում է որտեղից գիտեք այդ ամենը Պարզվում է ինքը հրապարակել է ոչ թե մեկտեղ այդ ամենի մասին գրել է բայց այդ փոքրիկ էպիզոդները վերլուծված ամբողջականորեն բերում են այդպիսի հետևությունների եւ իհարկե դա շոկ է երեխայի համար ել չեմ խոսում նրա մասին որ թվային հետքը անջնջելի է եւ եթե մենք որևէ բան հայրայնացնում ենք ինտերնետում հետևաբար կորցնում ենք վերահսկողությունը դրա նկատմամբ եւ երբևէ չենք կարող ունենալ երաշխիք որ որևէ մեկը սկրինշոտ չի արել, չի պահպանել այդ ինֆորմացիան, նույնիսկ եթե հետո իրավական որոշակի ընթացակարգերի արդյունքում այդ ինֆորմացիան հանվի այնտեղից, որտեղից որ այն դրվել է։ Սա շատ լավ առանձնահատկություն է կարող որ մեծահասակների մտքից էլ է մեկ թռնում, որ իրենք ինչ որ բան հրապարակում են համացանցում, ի համեմատություն ֆիզիկական կյանքի, համացանցում կարող ավելի երկար ապրել ու երկար հասանելի լինել, իսկ մենք չունենք սովորույթ խմբագրել հետադարձ մեր նախկին հրապարակումները, հետեւյալը կա, որ համացանց իսկապես ունի առանձնահատկություններ ու այնտեղ մի քանի հմտություն ունենալով կարելի է մի քիչ ավելի ապահով ու անվտանգ զգալ անձնական տվյալների հետ կապված, օրինակ երեխաները ու նաև ինչու՞ չէ մեծահասակները կարող են այն ամեն ինչը ինչ անում են համացանցում մտքում պատկերացնեն իբր անում են իրական կյանքում։ Ու եթե դրանից անհանգստություն, անհարմարություն կզգան, մտքում այդ պատկերացրածից
իրենց իրական կյանքի, ապա դրանից պետք է ձեռնպահ մնալ նաև համացանցում։ Օրինակ, եթե նկարը չեն հրապարակի մեծ պաստառով հանրապետության հրապարակում, ապա այդ նույն նկարը չարժի հրապարակել նաև համացանցում։ Սա էլի լավ հմտություն է, համացանցային լավ առանձնահատկություն, եւ երկրորդ առանձնահատկությունը մեկ-մեկ այդպես էլ են երեխաներին խափում, երբ որ հանդես են գալի երեխայի համար հայտնի ինչ-որ մի կերպարի կամ հերոսի անունով կամ բլոգերի անունով ու երեխաներից տվյալներ կորցում, այսպիսի խաբեություններից խուսափելու լավ հմտություն է միշտ գնալ դեպի սկզբնաղբյուր։ Օրինակ, եթե ինչ-որ մեկը համացանցում երեխայի մամայի անունից գրում է, ասում է, գիտես, պայուսակը թող դպրոցի առաջին հարկում ես կվերցնեմ, դու առանց պայուսակի գնա տուն, ապա միշտ ճիշտ է, այլընտրանքային մամայի իսկական, իրական, իմացած համարով զանգել ու հարցնել, ինքներ թե չէ, ինքներ նման հանձնարարություն տալիս թե ոչ, թե որտեվ միգուցե մամայի ինքնությունը ինչ-որ մեկը գողացել է։ Ու այս նույնպես լավ հմտություն է այնպես անել, որ համացանցային վտանգները զգացվեն այնպես, ինչպես իսկական կյանքում։ Ու ես մամայի մասին ասացի, մի անգամից ուզում եմ ձեզ մի հատ էլ հարց տալ, ձեր փորձից, UNICEF-ի փորձից միգուցե, թե որքանով են այսօր երեխաներն ու ծնողները աշխատում որպես տանդեմ, փող վստահությամբ, միգուցե կա այդ արգելք, այդ պատնեշը, որ երեխան չի վստահում ծնողին։ Այո, իրական 23 թվականի տվյալներ ունենք, որոնք ցույց են տալիս, որ ցավոք սրտի ծնողները եւ ընդհանրապես մեծահասակները չեն հանդիսանում երեխաների համար վստահելի խումբ, երբ գործը հասնում է համացանցում տեղի ունեցած որևէ իրադարձության կապակցությամբ ինֆորմացիա կամ աջակցություն ստանալուն։ Երեխաները սովորաբար, եթե որևէ հարցեր ունեն, կամ դիմում են իրենց հասակակիցներին, կամ դիմում են հենց համացանցի օգնությանը, փորձելով այնտեղից ինֆորմացիա ստանալ։ Դա մի քանի հանգամանքով է պայմանավորված, իհարկե ծնողները իսկապես մեծամասամբ չունեն այն հմտությունները, որպեսզի կարողանան երեխաներին օգնել, բայց մյուս կողմից դա նաև ստեղծում է բավականին լուրջ վտանգ, որովհետև երեխայի կյանքում վստահելի մեծահասակի առկայությունը նման իրավիճակներում երեխայի անվտանգության եւ բարեկեցության կարևորագույն երաշխիքն է։ Եվ այստեղից հետեւություն մենք նաև տեսանք, որ հիմնականում ծնողական վերահսկողությունը մեխանիկական է։ Ծնողները կամ վերցնում են գadget-ը երեխայից, կամ սահմանափակում են ժամանակը, որը անցկացվում է համացանցում, բայց բովանդակային վերահսկողություն չկա։ Եվ հետեւաբար ամենաառաջին եւ կարևոր պայմանը դա ծնողի եւ երեխայի միջեւ դրական ծնողավարման համատեքստում նորմալ երկխոսությունն է, որտեղ երեխան հասկանում է, որ ծնողը չի եկել իրեն պատժելու, սպառնալու, բռնություն գործադրելու, բայց ծնողը իսկապես իր կողքին է եւ պատրաստ է, եթե ոչ տեխնիկական գիտելիք առաջարկելու, ապա իր ծնողի հասունությունը եւ միասին լուծում գտնելու մեջ մասնակցությունը առաջարկելու։ Շատ կարեւոր է ընդգծել, որ այստեղ գործընկերություն պետք է լինի ծնողի եւ երեխայի միջեւ, որովհետեւ իսկապես համացանցային ոլորտը չէ, որտեղ մենք ծնողներս կարող ենք անվերապահ հայտարարել, որ ամեն ինչ ավելի լավ գիտենք եւ հասկանում ենք, քան մեր երեխաները։ Մյուս կարևոր հանգամանքը իհարկե նաև այն է, որ այդ գործընկերության հետ մեկտեղ պետք է լինեն մասնագիտացված ծառայություններ, որտեղ արդեն այնպիսի մեծահասակներ, որոնք տիրապետում են անհրաժեշտ ամբողջ ինֆորմացիային եւ գիտեն ինչպես օգնել թե երեխաներին եւ թե իրենց ծնողներին առցանց ռիսկերը հաղթահարելու հարցում, նույնպես պետք է գոյություն ունենան եւ հասանելի լինեն եւ շատ ուրախ եմ, որ կիբերչատը հենց այդպիսի ծառայություններից մեկն է հանդիսանում եւ առաջինն է, որը միավորում է հոգեբանական, իրավաբանական եւ տեխնիկական աջակցությունը։ Շնորհակալություն։ Ամփոփելով, ծնողներ ու երեխաներ, եկեք կիբերչատ։ Այստեղ դուք անանունության պայմաններում առանց ձեր ինքնությունը բացահայտելու կարող եք ստանալ համացանցում ձեզ հետ պատահած դեպքերի վերաբերյալ մասնագիտական խորհրդատվություն եւ մեր մասնագետների օգնությամբ պաշտպանվել կիբեր ռիսկերից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։